միայն իմ ինչ համար է ավակ է որ հասկանանք այս ովա ուզում է երկիրը պարակտի այսան ծիրար այս հեղինակավոր մարդկանց ասենք չէ չէ Ա լավ չեմ ես կարում եմ քայլը որ մի հատ էլի մենք մի բան ասա մեկ եղի գանձի տենա Պանասյանը Սերժ Սարգսյանի փեսան օրեր առաջ այսպես ահազանգել էր Սերժ Սարգսյանի հնարավոր ձերբակալելու մասին ձեր կարծիքով այդպեսի բան ասել եք կլինի եւ ինչպես դիտել եք հետ այս ընթացքում Սերժ Սարգսյան ես եկի չեմ իսուրը մեկ այդ տնաշին աղջիկին Կար հանգիստ եք այդ մասով Չեմ ավատում որ տենց բան կարալնի Չեմ ավատում ես դժվար է տենց բան անի որտեղ վենա մի օքի բռնենք ինչ ասենք որ երկրորդին բռնենք էլի սուտի շուխուր չեմ ավատում ես սուտի շուխուրները հա ես հա գեներալ եք ատաբուշի հետ կապված ինչ եք կարծում դիրքերի առաջ խաղացում եղել է խաբար չեմ եղել խաբար չեմ 40 հեկտար առաջ անգամ քենս եմ լսում առաջ անգամ քենս եմ լսում հա չեմ լսա Իմ առաջին հարցը ես դա։ Ասա։ Ասա խոսուներ են գնում որ բան ապրիլյան պատերազմից հետո այդ սնունդը այդ ամեն ինչը որ ավելացել է, այտենց հրաման ա եղել, որ այդ ամեն ինչը բան պարեստավոր են վերեն Հայաստան։ Ես այտենց բան չեմ լսել։ Աղբյուրս, ես այտենց բան չեմ լսել։ Հեսա Սախ Քելբեջելի զորքերը զինվորները տենում են լսում են, դիտում ա։ Որպես նախ ինչ օգնություն եկել ա ես բաբշե կապ չեմ ունեց, է, բրիամը գնացել ա բանակի պայծները որտեղ դի պայծորից դալեն ասեմ էս իրամանդար էս էլ թիկունքի պետ գնացեք ձեր որտեղ մենք հենց գնացել ենք երեխի ջան մի անգամից նստել ենք հենց զորամասի աշխարհման վրա նենց որ պարոն Սարյան էլի անդրադառնալով Միքայել Մինասյանի հայտարարությանը Սերժ Սարգսյանի ձերբակալության հետ կապված եթե ձերբակալ են դուք ինչ որ ակցիա բան կանեք որովհետեւ ես Սերժ Սարգսյանը չեր ընտրվել ասում եք պիտի աստուն խնդրենք որ նա հանկարծ չփոշմանի ու դանան այո հիմա էլ ամաս քելի աստուն խնդրեն որ բաց թողի ի՞նչ պիտի ես փողոց ելնող եմ ակոմը այ հա պարոն Սարգսյան ես ինձ եփեմ ասա որ ես փողոց ելնող չեմ Սկյանքում չեմ ունել անփոխարինելի Նիկոլ Փաշինյանից էլ գոհեք, Պանսավյան։ Եղեք, ես հիշում եք այդ վերջին դերուս որ պարլամենտում տվեցի ձեզ։ Ես ինչ ասի, ես կուզենամ որ Նիկոլ Փաշինյանը Սերժ Սարգսյանի նման արտաքին քաղաքացիություն կանոթանի։ Ասել եմ թե չեմ ասա։ Սա այդ մոտ ֆիքսած կա։ Սեմբոլը դու նկար ու մոտ հաստատ կայտի։ Ազատ դեդի քո արսներ։ Հիշում ես, չէ՞։ Ես չեմ ասա անփոխարինելի մարդ չկա, իրոք չկա անփոխարինելի մարդ, ո՞նց կարա չեն։ Բայց այսօր էլ եմ ասում, որ Նիկոլ Փաշինյանը, եթե Սերժ Սարգսյանի ման կարենա արտաքին քաղաքականություն տանի, մենք շատ լավ ենք լինելու։ Բայց կարողանու՞մ ես մի տարվա։ Դե հիմա ես այդքան չեմ խորացել իր գործունեության մեջ, որ հանդիպեմ ես, քանի վաղ պետք է այդամ հանդիպեմ միゃ։ Ինչ թեմա ես հանդիպեմ։ Չէ, Նիկոլ Փաշինյան։ Ինչ թեմա ես։ Ոչ մի եկել եմ շուտ վանից չեմ տեսա։ Գետը միゃ։ Կադրային քաղաքականություն։ Նորմալ, նորմալ ընկերական։